Հայաստանի Հանրապետության հանրային մուլտիպլեքսում գործող 3 հեռուստալիքների մասին է խոսքը։ Ֆիքսեցինք, շատ կարևոր արձանագրում է, որովհետև եթե դուք հարցը այդ կերպ եք ձևակերպում, ապա խոսքը հեռուստալիքների մասին չէ, խոսքը Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության միջև արդեն իսկ ավելի քան 3 տարի գործող միջկառավարական համաձայնագրի մասին է։ Միջկառավարական համաձայնագրում նշված են խաղի կանոններ։ Այ որ օրինակ համաձայնագիրը ստորագրվելուց հետո այս հեռուստաալիքները հերարձակվելու են հանրային մուլտիպլեքսով, ընդ որում այդ համաձայնագրում նաև խոսվում է օրինակ Հայաստանի հանրային հեռուստաընկերության հերարձակման հնարավորության մասին Ռուսաստանի տարածքում և ինչպես ձեզ հայտնի է, ըստ էության չի կարող հերազակվել, որովհետև առհասարակ, եթե չեմ սխալվում, մեզ հետ համենայն դեպս կոմունիկացնելու արդյունքում ցուտ տեխնիկապես փաստարկն այն է, որ դա հնարավոր չէ, տոնից դրական կամ այլ պատճառներից ելնելով, բայց ինչևէ, նշված են երկու կողմերը կարող են հերազակվել հանրային մուլտիպլեքսներում։ Հետո շարադրվում է համաձայնագրում, թե ըստ էության ինչ հեռուստա կոնտենտ կարող է լինել, որը ընդունելի չէ կողմերի համար, և շարադրվում է, ըստ էության շարադրվում է այն, ինչ չի կարելի հնչեցնել հեռարձակման կամ եթերի ընթացքում, որոնք որ գտնվում են հանրային մուլտիպլեքսում, կրկնում եմ, ես 3 հեռուստաալիքներով, և որտեղ ավարտվում է համաձայնագիրը։ Այսինքն, ըստ էության սա մի փաստաթուղթ է, որտեղ շարադրված են խաղի կանոններ, սակայն որպես այդպիսին խաղի կանոնները չպահպանելու համար որևէ հստակ մեխանիզմ սանկցիայի գոյություն չունի։ Մենք ստորագրել ենք այդ փաստաթուղթը, ակնկալելով, որ այնտեղ զետեղված կետը, որ առկա խնդիրները կկարգավորվեն կոնսուլտացիաների միջոցով, ամբողջությամբ կլուծեն և կփակեն բոլոր անհանգստությունները, մտահոգությունները կողմերի։ Հետո ժամանակի ընթացքում մենք եկել ենք այն եզրահանգման, որ ցավոք սրտի կոնսուլտացիաների միջոցով, ըստ էության, ի հայտ են գալիս տարակարծություններ կամ տարընկալումներ սանկցիաների, կամ արդյոք այս կամ այն հայտարարությունը խոսքի ազատության դրսևորում է, թե ըստ էության խախտում այն դրույթների, որոնք որ սահմանված են, շարադրված են տվյալ փաստաթղթի մեջ։ Եվ պետք է տխրությամբ ասեմ, որ փաստորեն երկու փորձերն էլ, հա, մենք ըստ էության երկու փորձ ենք ունեցել կոնսուլտացիաների, երկու նախարարությունների պատվիրակությունների միջև, և ըստ էության չեն կարողացել գալ կոնսենսուսի, որ օրինակ այս կամ այն արտահայտությունը ոմն լրագրողի կամ էքսպերտի կողմից, ասենք, դա խախտում է որևէ դրույթի։ Հայաստանի Հանրապետությունը ունեցել է իր հստակ պատկերացումները, ընկալումները և կոմունիկացրել է, տեղեկացրել է, որ այս ծավալով, այս բովանդակությամբ, այս ձևակերպումներով խախտումներ ենք արձանագրել և ակնկալում ենք լուծում։ Եվ ցավոք սրտի, այստեղ խոսքը պատկերացումների տարբերությունների մասին է։ Մենք ըստ էության արձանագրել ենք, որ այլ տարբեր կերպ ենք պատկերացնում այն ձևակերպումները, որոնք որ համաձայնագրում 2020 թվականին տեղ են գտել։ Ինչը լեգիտիմ հարց է առաջացնում, արդյոք չկա անհրաժեշտություն խմբագրելու այդ համաձայնագիրը, որովհետև ըստ էության այն դրույթները, որոնք տեղ են գտել համաձայնագրում, չեն աշխատում։ Որովհետև մենք համարում ենք, որ եթե լիներ հստակ ձևակերպված հետևանք նույն փաստաթղթում, դիցուք, օրինակ, մենք մտածում ենք, որ Հայաստանի Հանրային Հեռուստաներողություն, Հեռուստատեսության և Ռադիոյի հանձնաժողովը, որը կարող է վարչական վարույթ բացել, իրականացնել և սանկցիա
կիրառել հանրային մուլտիպլեքսում գործող մյուս բոլոր հեռուստաալիքների նկատմամբ, մյուս բոլոր հեռուստաալիքների եթերում հնչած նմանօրինակ, օրինակ մեր պատկերացմամբ ներքին երկրի պետության ներքին գործերի խառնվելը կամ ժողովրդի արժանապատվության վիրավորելը, եթե արձանագրվի որևէ այլ հեռուստաալիքներով, ՀՌՀ-ն անմիջապես կգնա եւ սանկցիա կկիրառի։ Օրինակ մենք մտածում ենք, որ եթե կոնսուլտացիաների գործիքը չի աշխատում, մենք պարտավոր ենք դիտարկել նոր գործիքակազմով հարստացնել փաստաթուղթը, որովհետեւ հավատացնում եմ ձեզ, մեր նպատակը ոչ փաստաթղթի խզումն է, ոչ էլ հեռուստաալիքներ փակելը։ Մեր նպատակը, որ կողմերը հավատարի մնան փաստաթղթին, որովհետև մենք պատասխանատվորեն ենք մոտենում մեր դրած ստորագրությանը։ Մենք համարում ենք, որ այդ ընթացքում ստորագրվել է միջկառավարական համաձայնագիր և մենք դրանից չենք խուսանավում։ Մենք պարզապես ասում ենք, որ ինչպես բազմաթիվ փաստաթղթեր օբյեկտիվորեն կիրառման, կիրարկման ընթացքում իհայտ են բերում նոր դժվարություններ, խնդիրներ, որոնք բերում են կրկին օրակարգ տվյալ փաստաթուղթը վերանայելու համար։ Մենք օրինակ փաստաթղթեր ունենք իրավական, հատկապես օրենսդրական, որոնք գուցե հարյուրավոր անգամներ փոփոխության են ենթարկվել։ Մենք ունենք օրենքներ, որոնք ընդամենը 1 տարի անց տեսալսողական մեդիայի մասին օրենքի, մայր օրենքի 3 հեղինակներից մեկը ես եմ, երբ որ աշխատում էի խորհրդանում իբրև պատգամավոր։ Մենք այսօր մեծ ծավալով նոր խմբագրումներ ենք նախատեսում անել, և եթե մենք այն ժամանակ մտածեինք իդեալական փաստաթուղթ ունենալու մասին, երբեք չէինք ունենա այն։ Ինչ որ տեղից մենք սկսել ենք, մենք գրել ենք տասնյակ էջերից բաղկացած լրիվ նոր կարգավորում, նոր մայր օրենք, որը բայց բնական է, որ 1 ամիսից արդեն իսկ խմբագրելու անհրաժեշտություն է ունեցել։ Օրինակ մտածել ենք, որ սուրդոթարգմանությունը պարտադիր կերպով պետք է իմպերատիվ ձևով օրենքով առաջարկվի հեռուստաալիքներին, բայց հետո հանկարծ պարզել ենք ընթացս, որ օրինակ որևէ մարզում ուղղակի ֆիզիկապես մասնագետը չկա։ Եվ մենք ըստ էության այդ օրենքով դժվարություններ ենք ստեղծել տեխնիկապես որևէ տնտեսվարողի համար։ Բնականաբար այս եւ այս օրինակ բազմաթիվ նոր իրողություններ են իհայտ գալիս, ինչը վերաբերում է նաեւ միջկառավարական փաստաթղթին։ Եթե նմանաբովանդակ հեռուստահաղորդումներ չլինեին, երբևէ նման հարց մեր օրակարգում, նախարարության օրակարգում չէր լինի։ Եթե ցանկանայինք չշարունակել, դա լրիվ այլ հարց է, այսինքն չինեմ, 27 թվականից հետո դիցուք որոշեինք, որ նոր համաձայնագիր չենք ստորագրում։ Այդ ժամանակ կարող էիք այլ ձևով հարցերը հղել, այլ ենթատեքստերով, տողատակերով հղել հարցերը, եթե ցանկանայինք, բայց գոնե մինչև վերջ պայմանագիրը կգործեր։ Խոսքը բացառապես սրա մասին, ես ձեզ ուղղակի խնդրում եմ, որպեսզի մենք նաև թե մեր ռուս գործընկերների հետ փոխ հարաբերություններում ճիշտ կոմունիկացնենք, եւ թե հանրությանը ճիշտ կոմունիկացնենք, որ այստեղ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը խնդիր չի դրել հաղորդումներ փակելու, անկախ նրանից այդ հաղորդումներին հրավիրված անձանց դեմքի արտահայտությունը, անցած ճանապարհը մեր սրտով է, թե ոչ։ Եթե իրենք խաղի կանոններին հետևում են, մենք հավատարիմ ենք մեր դրած ստորագրությանը։ Իսկ եթե չեն հետևում, ներողություն։ Լավ, ո՞նց անենք, ասեք։ Երևի, բայց Դիանա, ճիշտ կմի փորձենք, ոչինչ, ես ոչինչ, հետո կավելացնենք, եթե ես ինչ-որ բան բաց թողնեմ, որովհետև ես կարող եմ ինչ-որ, հա, խնդիր չի, նորից կանրադառնա այդ կտոր, որովհետև հիմա եթե տեղից սկսեցինք հարցեր տալ, զուտ կարողա ժխոր լինի, չկարողանանք արդյունավետ շարունակել մեր հանդիպումը։ Բայց քանի որ այնուամենայնիվ հարցը հնչեց Դիանայի կողմից, օգտվելով առիթից ասեմ, որ խորհրդանի վերջին իմ ելույթի ընթացքում
Պատգամավորներից մեկը հարց հնչեցրեց թեմայի հետ կապված, եւ ես ասացի, որ մենք չենք բացառում, որ եթե չհասկացվենք, որ եթե մեր ըստ մեզ արդարացի ակնկալիքները եւ սպասելիքները սրերով ընդունվեն, ըստ էության չլինի փոխըմբռնում ռուս գործընկերների կողմից, ըստ երևույթին որևէ այլ բան քան պայմանագրի համաձայնագրի խզումն է մեր գործիքակազմում մենք չենք տեսնում։ Հիմա դիտարկում ենք որպես այդպիսին։ Չէ, որ այլ սանկցիաներ եւս դիտարկում ենք, բայց այնուամենայնիվ հարցը հիմնարար հարցը հետեւյալն է։ Եթե կա խախտում, ինչպես վարվել դրա հետ։ Մենք անկեղծորեն չենք պատկերացնում, որ օրինակ այս հարցի շուրջ չունենանք փոխըմբռնում, որովհետև եթե չունենանք փոխըմբռնում, դա այլ բան կնշանակի, այսինքն կնշանակի, որ դա ըստ էության օրինաչափ է, խախտումը պիտի լինի, եւ հայ հերոստատիտողը պիտի շարունակի իր սեփական ռեսուրսը համարվող հերոստա աշտարակից սփռվող սիգնալներով հերարձակվող եթերով հանդուրժել իր նկատմամբ վիրավորանք։ Բնականաբար այս պարագայում Հայաստանի Հանրապետության կառավարությունը պիտի պաշտպանի իր հերոստատիտողի արժանապատվությունը։ Բայց կրկնում եմ, պարլամենտի ամբիոնից ես շատ կարևոր եմ, երբ քանիցս նշել եմ, մենք շատ կառուցողական ենք մեր վարքագծում։ Շատ կառուցողական ենք, այսինքն փորձում ենք հասկանալ լավ ինչու՞ն է խնդիրը, որ մենք չենք կարող ֆիքսել, որ եթե եղել է խախտում, ապա դա պիտի ունենա հետևանք։ Որովհետև մենք հավատում ենք, որ հետևանքի սահմանումը ինքնին կկանխի բազմաթիվ այլ խախտումներ, եւ օրինակ որոշ հաղորդավարներ ավելի պակաս սանձարձակություն կդրսևորեն տվյալ եթերների ընթացքում։ Սա է մեր պատկերացումը։ Այո, չենք բացառում դա, չենք բացառում համաձայնագրի խզումը, բայց սա ինչպես ես չեմ որոշում։ Եթե նկատել եք եւ վերլուծել եք, ամեն դեպքում տեղից արձագանքում եք, բայց վերջին անգամ սադրվեմ ձեր կողմից թերևս։ Չէ, լավ իմաստով նկատի ունեմ, պահենք, սրանից հետո խնդրում եմ պահենք ձևաչափը, որովհետեւ ես պատրաստ եմ բոլոր հարցերին պատասխանել, եթե ունեմ դրանց պատասխանը, ի դեպ։ Կլինեն շատ հարցեր ձեզ մոտ, որ չեմ կարող պատասխանել, կարծում եմ։ Մենք երբեք նման գնահատականներ չենք տալիս։ Ինձ մոտ ձևավորված գնահատականը հենված է բացառապես մասնագիտական կառույցի իրականացրած մասնագիտական մոնիթորինգի եւ գնահատման վրա, այսինքն գոյություն ունի հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողով, որը պարբերաբար իրականացնում է մշտադիտարկում, այդ թվում եւ միջ կառավարական համաձայնագրով հերարձակվող հեռուստա կոնտենտի նկատմամբ։ Մենք կարդացել ենք, ուսումնասիրել ենք եւ եկել ենք այն մտքին, որ այդտեղ պարունակվում են Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդի էմոցիաները, հույզերը, արժանապատվությունը վիրավորող բովանդակություն։ Եվ ես այո համարում եմ, որ դա սանձարձակություն է։ Եթե դուք կամ որևէ մեկը դա չի կիսում այդ գնահատականը, մեծ հաշվով անտարբեր եմ։ Ես կրկնում եմ, սանձարձակ է նա, ով կարող է Հայաստանի Հանրապետության կամ ժողովրդի արժանապատվությանը վիրավորող հայտարարություններ անել, ընդ որում անկախ նրանից, առավել եւս ազգանունը ինչ տարերով է ավարտվում, էական չէ։ Կադրային ջարդ ձևակերպման հետ կապված, այո, կադրային փոփոխություններ